Այստեղ կսովորենք մի քանի հմտություններ, որոնք նույնպես մեզ թույլ կտան աշխատել հնարավորինս արագ։ Դրանք վերաբերվում են ինչ-որ բան փնտրելուն և փոխարինելուն։ Օրինակ, այս HTML արտահայտությունը ես նշում եմ, սեղմում եմ Ctrl F, բացվում է այսպիսի toolbar վերևից, որտեղ ցուցադրվում է, որ կա երկու համընկնում։ Այսինքն, ըստ երևույթի մենք այստեղ կարող ենք մուտքագրել ցանկացած արտահայտություն ու փնտրել այն մեր ֆայլում։ Մեր դեպքում ենթադրենք HTML Այս սլակների միջոցով կարող ենք տեղափոխվել համընկնումներից յուրաքանչյուրի վրա հերթով, ինչքան որ կա։ Սա, եթե մենք նշում ենք, նշանակում է, որ պետք է հաշվի առնվի մեծատառը և փոքրատառը, իսկ եթե սա ենք նշում, դա նշանակում է, որ համընկնումը չի կարող պարունակել սիմվոլներ։ Օրինակ, դոլարի նշանը։ Իսկ եթե սա նշված չէ, նշանակում է, որ ցանկացած սիմվոլ կարող ենք փնտրել և գտնել։ Բացի դրանից, մենք կարող ենք փնտրել այս նույն ենթադրենք HTML արտահայտությունը ոչ թե միայն այս ֆայլում, այլ ողջ պրոյեկտի ֆայլերում։ Դրա համար հարկավոր է սեղմել Ctrl Shift F ու բացվում է ներքևից բոլոր այն ֆայլերը, որտեղ կա համընկնում։ Մեր դեպքում test.php այս ֆայլում բացված ցուցադրվում է նաև տողերը, թե որ տողում կա այդ համընկնումը, և index.html ֆայլում կա նաև այդպիսի համընկնում։ Եթե ես նշեմ սա, ապա մենք կտեսնենք, որ մեծատառով գրվածները չի հաշվի առնվում։ Ահա, սա էլ այսպես։ Իսկ եթե նշված չէ, ապա դրանք էլ են հաշվի առնվում։ Ու կլիկ անելով տողերից մեկի վրա, որոնք ցուցադրվում են ներքևում, մենք արդեն հայտնվում ենք անմիջապես այդ ֆայլի հենց այդ համընկնման վրա։ Բացի դրանից, եթե մենք ցանկանում ենք փոխարինել, գտնել և փոխարինել ֆայլում առաջի հերթին, մենք կարող ենք սեղմել Ctrl H, առաջի մուտքագրման դաշտում մուտքագրել այն արժեքը, որը որ ցանկանում ենք որոնել, մեր դեպքում HTML, և replace with, թե ինչով ենք այն ցանկանում փոխարինել, ենթադրենք թող լինի մեծատառ A, պարզապես ստուգելու համար։ Այստեղ սեղմելով replace, հերթով սկսում է փոխարինվել, իսկ եթե ես սեղմում Ctrl Z, որպեսզի վերականգնեմ, սեղմում Ctrl H, այստեղ մուտքագրում եմ replace with մուտքագրման դաշտում, ենթադրենք մեծատառ A ու սեղմում եմ batch, ցուցադրվում է այս ֆայլում բոլոր այն տողերը, որտեղ կա այդ համընկնումը, ենթադրենք ես ցանկանում եմ օրինակի համար, որպեսի փոխարինելուց այս տողում չփոխարինվի, կլիկ եմ անում այս checkbox-ի վրա ու նշված է միայն այս տողը։ Մեր դեպքում կփոխանինվի միայն այստեղ, սեղմելով replace, տեսնում ենք արդյունքը։ Սա էլ այսպես, և ամբողջ պրոյեկտում ինչ-որ բան գտնել և փոխարինելու համար, Ctrl Shift H, այստեղ մուտքագրվում է HTML, ենթադրենք մեր դեպքում, ինչ-որ ցանկանում ենք փնտրել, փոխարինել մեծատառ A-ով, ու այստեղ եթե սեղմենք replace, ապա կբացվի բոլոր ֆայլերը, որտեղ կան համընկնումներ, իրենց տողերով ցուցադրվում է, և կարող ենք ցանկացած համընկնման համար ենթադրենք այս checkbox-ը այնպես անել, որպեսզի չլինի նշված ու replace սեղմելուց հետո կփոխարինվեն միայն այն համընկնումները, որտեղ նշված է։ Սա էլ այսպես։ Այստեղ այսքանը, հաջորդ վիդեոում արդեն կանրադառնանք ստեղնաշարային կոմբինացիաներին, տեղեկատուներին, կիմանանք ևս մի քանի կարևոր փաստ։